համահայկական աշխարհագրական ասոցիացիան ներկայացնում է։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարություն Ծրագրի գործընկեր Երևանի կոնյակի գործարան Հայաստանի հարուստ հողի սնված յուրահատուկ խաղողի բացառիկ հատկությունները հարուստ ժառանգությունը դարավոր իմաստությունն ու նվիրվածությունն ավանդույթներին լավագույն կոնյակագործների փայլուն վարպետությունը եւ անկրկնելի արվեստը Հայաստանի խորհրդանիշ հանդիսացող լեգենդար Արարատ կոնյակների նոր կերպարներում Ծրագրի պաշտոնական գործընկեր Հայկական բարեգործական ընդհանուր միություն Հայկական բարեգործական ընդհանուր միություն, 109-ամյա ազգանվեր գործունեություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Վիվասել MTS։ Ես դու գիտես Սամ Մարցանն եմ։ Սահայազգի լավագույն տաղանդավոր դերասաններից մեկի Մհերն Ակրչյանի Արսանն է։ Նա իսկապես հանճուկ է։ Իսկ նա գյումրեցի՞ր։ Այո, իհարկե գյումրեցի՞ր։ Միայն արժանավոր մարդիկ կարող են դատել մեծ արժեքների մասին։ Վիվասել MTS։ Դու կապունես։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, առաջին ալիքի եթերում մերոնք ծրագրի հերթական թողարկումն է։ Այսօր ձեր ուշադրությանը կներկայացնենք դաշնակահար Հայկ Մելիքյանին նվիրված հաղորդում, որին կհաջորդի նրա մասնակցությամբ համերգ։ Ծնվել եմ արվեստագետների ընտանիքում, պապիկս Սոկրատ Խանյանը բանաստեղծ է և փոքրուց ես լսում էի նրա բանաստեղծությունները, երբ որ նոր գաղափարներ էր ունենում, անմիջապես գրի էր առնում և ընթերցում էր մեզ ընտանիքիս և հաշվի էր առնում մեր կարծիքը և մենք այդպես ոգևորված լսում էինք, նույնիսկ ես հիշում եմ, որ փշաքաղվում էի նրա առոգանությունից ընթերցման։ Հայրս ճարտարապետ է Ավետիք Մելիքյանը և էլի փոքրուց աչքիս առաջ են եղել նրա գծագրերը, այդ մեծ թերթեր ճարտարապետական նշումներով, թվերով, շենքերի գրառումները, գծերը և դրանք ինձ շատ գրավում էին։ Հայրս ամբողջ կյանքը նվիրել է ինձ, մինչև այսօր նա ինձ հետ է, իմ կողքին է, անհանգստանում է, թե ինչպես պիտի անցնի համերգը, ինչ պիտի հագնեմ, այդպես նա է եղել, որ փոքր ժամանակ ինձ իմ ձեռքը վերցրել և տարել է երաժշտական դպրոց և ամեն ինչ սկսվել է դրանից։ Չեմ կարող ասել, որ անմիջապես սիրահարված է երաժշտությանը,
կարծում եմ սովորական տարիներ էին դաշնամուրային այդ դպրոցի հաճախման պրոցեսը, դա ուղղակի այն ժամանակ էր, երբ հայկական ընտանիքներում ընդունված էր երեխաներին դպրոց տանել, պարտադիր պետք է երաշտական կրթություն ունենանք, սա կարևորվում էր նաև մեր ընտանիքում, քանի որ պապիկս նաև խթանում էր դա, որ անպայման երաշտական կրթություն ունենա, եւ նաեւ եղբայրս, ունեմ եղբայր, որը ջութակի դասերի էր հաճախում նույն երաշտական դպրոցում, ինչ ես, բայց եղբայրս չշարունակեց այդ գործը, բայց ես դպրոցի վերջին տարիներին արդեն հասկացա, թե ինչումն է բանը եւ ինչու եմ ես հաճախում երաշտական դպրոց, որտեւ այդ տարիներին էր, երբ լսում էի տարբեր կատարումներ եւ գրավում էին ինձ տարբեր դաշնակահարների, երաժիշտների, ուրիշ գործիքների, սիմֆոնիկ նվագախմբի հնչողություններին շատ գրավում, եւ այդպես կամաց-կամաց ես հասկացա, որ պետք է շարունակել, եկավ այդ պահը, ընտրության պահը, երբ որոշեցի, որ անպայման պետք է գնամ Սպենդիարյանի անվան երաժշտական դպրոց, միջև այդ ես հաճախում էի Հեքիմյանի անվան երաժշտական դպրոցը, Իրինա Գրիշինսկայայի դասարանում եմ սովորել այդ տարիներին, մանուկ տարիները կարող եմ ասել, բայց Սպենդիարյանի դպրոցը արդեն պրոֆեսիոնալ իմ զարգացման էտապն էր, երբ պրոֆեսոր Ալեքսանդր Գուրգենովը լսեց ինձ եւ անմիջապես գնացի նրա դասարան, դա 95 թվականն էր, 97 թվականը Սպենդիարյանի դպրոցում եմ սովորել, շատ լավ տարիներ էին, շատ տաք տարիներ էին ուսման, կրթության, շփման տեսակետից, շատ կարճ, բայց շատ լի տարիներ էին, եւ 97-ին կոնսերվատորիա արդեն նույն պրոֆեսորի դասարանում Ալեքսանդր Գուրգենովի մոտ, ու մոտ ես մնացի մինչև 2005 թվականը, այսինքն սովորեցի կոնսերվատորիայում եւ հետո նաեւ ասպիրանտուրայում իրեն մոտ, իմ սիրելի ուսուցիչներ Ալեքսանդր Գուրգենովը, ցավոք նա այսօր կենդանի չէ, մեզ հետ չէ, վաղաժամ մահացավ նա, շատ կուզենայի, որ երկար ապրեր, իմ կողքին լիներ, որտեվ ես միշտ սովորեմ, որ նա ինձ հետ է եղել, որտեվ միասին ենք անցել բոլոր դժվարությունները, բոլոր երաշտական, ստեղծագործական ուղու բարդությունները եւ բոլոր վայելքները նաեւ, դա շատ կարեւոր է ինձ համար եւ շատ թանկ է ինձ համար այդ տարիները, որ անցենք կացրել միասին։ Ալեքսանդր Գուրգենովը ինձ շատ բան է սովորեցրել, ոչ միայն հենց բուն դաշնամուրի առումով, այլ ընդհանրապես արվեստի, որտեղ նրա դասերը շատ հագեցած էին արվեստի լսումներով, արվեստի հետ կապված ունկնդրումներով, եթե ես մեկնում էի ինչ-որ մի մրցույթի, անպայման ասում էր, որ թե ինչ թանգարան պիտի այցելեմ, թե ինչ կարևոր քայլեր պիտի անեմ այդ երկրում, նա շատ տեղեկացված էր ամեն ինչից եւ ինձ ուղղորդում էր, մի խոսքով այսպես շատ ամեն ինչ թանկ է եւ դրանք մեծ հիշողություններ են ինձ համար եւ կմնան միջև իմ կյանքի վերջ։ Ծրագիրն իրականացվում է Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարության աջակցությամբ։ Ծրագրի գործընկեր Երևանի կոնյակի գործարան։ Ծրագրի պաշտոնական գործընկեր Հայկական բարեգործական ընդհանուր միություն։ Ծրագրի գլխավոր գործընկեր Vivacell MTS։ Մանուկ հասակում մենք խաղում ենք։ Եվ խաղը շարունակվում է, երբ պատանի ենք։ Կյանքը խաղ չէ։ Հետևեք ճանապարհային երթևեկության կանոններին։ Vivacell MTS, դու կապ ունես։
հիշում եմ, երբ երաժշտական դպրոցում սոլֆեջոյի դասերի ժամանակ կամ դասերից հետո ես շատ սիրում էի իմպրովիզացիաներ անել եւ խնդրում էի ուսուցչից, որպեսզի թեմաներ տա, եւ ամբողջ դասարանի շուրջ ես սկսում էի նվագել այս կամ այն կոմպոզիտորի ոճի մեջ։ Դա մի չքնախ զգացում էր, որ բոլորը զարմանում էին, թե ինչպես եմ դա անում, եւ ես էլ շատ հպարտանում էի, որ կարողանում եմ այդպես նվագել Շոպենի ոճում, շատ սիրում էի Շոպենի ոճում իմպրովիզացիաներ անել։ Այդպես սկսվեց այդ տեղից եւ գնաց դեպի արդեն, երբ որ կայանում էի Սպենզիանի դպրոցում, արդեն դպրոցի տարիներին սկսում էի արդեն թղթի վրա գրի առնել միտքս։ Իհարկե դրանից հետո պատրեցի ամեն ինչ մի 2-3 տարի հետո, չգիտեմ ինչու, բայց դրանից հետո, երբ որ ստեղծագործում էի, պատրած թերթերի մտքերը արդեն արտացոլվում էին իմ նոր ասելիքի մեջ։ Սա էր, հետո արդեն կոնսերվատորիայում զուգահեռ նաև սովորեցի կոմպոզիցիա Վարդան Աճեմյանի դասարանում։ Շատ հաճելի տարիներ էին դրանք, որտեղ նոր բաներ ինձ համար նաև ուսումնասիրել, գործիքավորում, հա, այդ փունջը կոմպոզիցիայի հետ կապված ամեն մի մանրուքը, եւ հիմա ավելի շատ ստեղծագործում եմ դաշնորային ստեղծագործություններ։ Իհարկե կոնսերվատորիայի տարիներին գրում էի սիմֆոնիկ նվագախմբի համար ստեղծագործություններ, կվարտետ, կվինտետ, ունեմ դաշնորային տրիո, մի խոսքով տարբեր գործիքների համար ստեղծագործություններ, բայց ինձ ավելի հոգեհարազատ է հիմա դաշնամուրի միջոցով արտահայտել իմ միտքը։ Համերգները միշտ ինձ ուղեկից են եղել, բայց ավելի բուրըն համերգային գործունեությունը իհարկե հիմա է տեղի ունենում։ Հիշում եմ առաջին մենահամերգս 1998 թվականին էր Կամերային տանը, երբ ներկայացա 20-րդ դարի եւ ժամանակակից երաժշտության ծրագրով։ Այն ժամանակ ասում էինք ժամանակակից, բայց այսօր դա միմիայն 20-րդ դարի ծրագիր էր։ Դա հետաքրքրական է, նվագում էի այն ծրագիրը, որը 2000-ին պետք է ներկայացնեի Իտալիայում, Հռոմում կայացած մի միջազգային մրցույթի, որը նվիրված էր 20-րդ դարի երաժշտությանը, որը ես հաղթեցի, ինձ համար շատ կարևոր մրցույթ էր, որովհետև այդտեղից սկսվեց կարծես միջազգային բեմելը։ Դրանից հետո մի քանի մրցույթներ եւս հաջորդեցին, որոնցից ամենակարևորը Ֆրանսիայում կայացած Օրլեանի միջազգային մրցույթն էր, որը նույնպես նվիրված էր 20-րդ դարի եւ ժամանակակից երաժշտության արդեն, որտեղ երկու մրցանակ ստացա եւ շատ կարեւոր է ինձ համար, կարեւոր էր ինձ համար այդ մրցույթը, որովհետեւ պարբերաբար հավիրվեցի փառատոնների եւ համերգների դրանից հետո։ Եվ այսպես ծավալվեց կամաց-կամաց իմ ավարտեն եվրոպական շրջագայությունների փուլերը տարբեր տարիներին, տարբեր ժամանակահատվածներում, բայց բացի դրանից իհարկե դասական երաժշտությանը միշտ հավատարիմ եմ եղել, դասական ակադեմիական երաժշտությունը, որի վրա ես մեծացել եմ։
շատ կարևորում եմ 1900 գումարած կոչվող նախագիծը, որ իմ մենեջերի հետ հիմնեցինք 2009 թվականին, 1900 գումարած նախագիծը, որը նվիրված է 20-րդ դարի և ժամանակակից համաշխարհային դաշնամուրային երաժշտությանը։ Դա սկզբում մի նախագիծ էր, որ միայն համերգների շարք էր պարունակում, արդեն հասցրել ենք անել 9 համերգ մինչև այսօր, 2009 թվականից սկսած, առաջինը ռուսական երաժշտության համերգներ, բայց նաև տեղի են ունեցել ֆրանսիական, ճապոնական, շվեյցարական, լեհական, գերմանական երաժշտության համերգներ, եւ նախագիծը օժանդակում են Հայաստանում գտնվող տարբեր դեսպանատներ կամ դիվանագիտական հաստատություններ։ Նշեմ, որ 1900 գումարած նախագիծը զարգացում ունեցավ արդեն մոտ 3 տարի, երբ մեզ մոտ միտք ծագեց անելու ձայնասկավառակների շարք, դա կոչվում էր դեսպանության ձայնասկավառակներ կամ դեսպանատան ձայնասկավառակներ շարքը, որ մինչ այսօր թողարկել է 3 ձայնասկավառակ, արդեն հասցրել ենք աշխատել Հայաստանում գտնվող Լեհաստանի դեսպանության, Շվեյցարիայի դեսպանության և Լիտվայի դեսպանությունների հետ։ Այդպիսի հայ կատարող, որ տարբեր երկրներում հայկական համայնքների առջև ելույթ ունեցած չլինի, դա շատ կարևոր նշանակալից իրադարձություն է ընդհանրապես հայ արտիստի համար, ես կարծում եմ հայ ունկնդրի առջև ելույթ ունենալը տարբեր երկրներում։ Իհարկե մեծամասամբ եվրոպացի կամ կանադացի կամ ճապոնացի ունկնդրի առջև պարբերաբար ելույթ ունենում եմ, բայց հայ համայնքները հաճախ կազմակերպում են միջոցառումներ, վերջին շրջանում հատկապես հայոց ցեղասպանության թեման, որ այդքան շատ կարևոր է, այդ կապակցությամբ կազմակերպող համերգներին շատ մասնակից եմ լինում։